Eastern Armenian, Western Armenian. Meg, Meg. Yerku, Yerku. Yerek, Yerek. Chors, Chors. Hing, Hing. Vets, Vets. Yot, Yota. Ut, Uta. Ina, Ina. Tasa, Tasa. Հայր մեր, որ երկնքում ես, քո անունը թող սուրբ լինի, քո արքայությունը թող գա, թող քո կամքը լինի, ինչպես երկնքում, այնպես էլ երկրի վրա. Ով հայր մեր, որ երկինքն ես, քո անունը սուրբ լա, քո ճակավորությունդ գա, քո կամքդ լա, ինչպես երկինքը, նույնպես երկրի վրա. Մեր հանապազորիա հացը տուր մեզ այսօր, եւ ներիր մեզ մեր պարտքերը, ինչպես մենք ենք ներում մեր պարտապաններին. Մեր ամենօրվան հացը այսօր ալ մեզի դուր, մեզի ները մեր բարդքերը, ինչպես մենք ալ գներենք մեր բարդականներուն։ Ումի տար մեզ փորձության, այլ փրկիր մեզ չարից, քանի որ քոնն է թագավորությունը, զորությունը և փառքը հավիտյանս, ամեն։ Ու մեզ փորձության մի դանիր, հավաճարեն մեզ ազատե, քանզի քուդ է թագավորությունը և զորությունը ու փառքը հավիտյանս, ամեն։